Հայաստանի առաջատար թվային վճարային հարթակ Իդրամը եւ առևտրային ծավալներով աշխարհում մեծությամբ երկրորդ կրիպտոբորսա Bybit-ը այսուհետ կհամագործակցեն մեր երկրում վճարային համակարգը արդի եւ նորարարական տեխնոլոգիաների ներմուծմամբ զարգացնելու տեսլականով։ Bybit-ի հետ այս ռազմավարական համագործակցության արդյունքում մենք շարունակում ենք ընդլայնել մեր միջազգային համագործակցությունների շրջանակը, այդպիսով խթանելով եւ նպատակ ունենալով Հայաստանը ներկայացնել համաշխարհային ֆինանսական քարտեզում որպես իր ուրույն տեղը գրավող երկիր, եւ մենք միանշանակ վստահորեն, մեծ պատասխանատվությամբ, մեր տեխնոլոգիաներով եւ մեր լուծումներով դուրս ենք եկել միջազգային շուկա, նպատակ ունենալով Հայաստանը դարձնել տարածաշրջանի ֆինանսական կենտրոններից մեկը։ Այս համագործակցությունը մեծ նշանակություն ունի ոչ մենակ Իդրամի համար, այլ նաև Հայաստանի ամբողջ վճարային համակարգի համար, քանի որ Իդրամի առևտրային գործընկերների 25 հազարից ավել ցանցում, բացի Իդրամի օգտատերերից, նաև Bybit ընկերության օգտատերերը կկարողանան իրականացնել վճարումներ իրենց թվային ակտիվներով՝ արագ, ապահով, անվտանգ եւ շատ պարզ։ Bybit-ի գործունեության աշխարհագրությունը բավականին մեծ է։ Շուտով Bybit հավելվածի օգտատերերը կկարողանան իրենց հավելվածով առավել քան 25 հազար առևտրային կետերում Իդրամ QR վճարումներ անել։ Bybit-ը եւ ավանդական ֆինթեք ընկերությունները դաշնակիցներ են։ Իդրամի գործընկեր վաճառակետերի ցանցում Bybit հավելվածի ընդլայնումը Հայաստանում եւս մեկ քայլ է մեր գլոբալ ծավալման ճանապարհին, մեր համայնքի համար կրիպտո հարմարավետությունն ավելի բարձրացնելու ուղղությամբ։ Այս համագործակցության շուրջ քննարկումները տևել են գրեթե մեկ տարի։ Շատ ենք մտածել, թե որ ուղղությամբ համագործակցենք, բայց ի վերջո հասկացանք, որ Իդրամի QR համակարգի միջոցով ու Bybit-ի միջնորդությամբ վճարումներ անելը հարմար է։ Պատրաստակամության ու պրոֆեսիոնալիզմի շնորհիվ Իդրամի հետ համագործակցությունը հուսալի է ու արդյունավետ։ Իդրամ Bybit համագործակցության շրջանակում առաջին վճարումը կատարվեց տեղում։ Ամեն ինչ շատ պարզ է։ Bybit հավելվածում սեղմում եք Bybit Pay կոճակը, ապա ընտրում QR Pay տարբերակը։ Այնուհետև սկանավորում եք վաճառակետում տեղադրված QR կոդը, բացվում է վճարման հաստատման պատուհանը, որտեղ ցուցադրվում են գործարքի մանրամասները, ապա հաստատել կոճակով ավարտում եք վճարումը։ Վերջ, վճարումը կատարված է։